Բագրատ Սրբազանի առաջնորդությամբ Տավուշը անուն հայրենիքի շարժումը վաղ առավոտյան ուղևորվել է Սյունիք հերթական մարզային հանդիպմանը։ Երեք Սուրբ Աննա եկեղեցու Բաքու համակիրների հետ հավաքի ժամանակ է ժողովրդական շարժման վարչապետի Թեկնածուն հայտարարել, որ շարժումն այս 3 օրերին ելնելու է Սյունիքի մարզում։ Այսօր Սրբազան պայքարի անդամները հանդիպելու են Մեղրիի ու Ագարակի բնակիչների հետ, լուսաբացին բարձրանալու են խուստ ու պլերը։ Բագրատ Սրբազանը հանդիպելու է նաև ներքին հանդ Դավիթ Բեկ, Շուռնուղ գյուղերի և Սյունիքի քաղաքների բնակիչների հետ։ Սյունիքի ճանապարհին Բագրատ Սրբազանը կանգ է առել Վայքում, Սուրբ Տրդատ եկեղեցու բակում նրան դիմավորել են համակիրները օրնություն խնդրել։ Քիչ առաջ Սրբազանի գլխավորած շարժումը հասել է Սյունիք, որտեղ նույնպես ջերմ դիմավորել են նրան։ Սյունիքը ինչպիսին, որ իր նկարագրով եղել է մեր մտքի մեջ, մեր կյանքի մեջ, մեր ամբողջ նկարագրի պատկերի մեջ, էության մեջ, ոչ միայն այդպես մնա, այլև շատ ավելի մեծ զորություն ունենա, և դա պայմանավորված է մեզանով, յուրաքանչյուրովդ։ Անցյալ օրը հրապարակում Սուրբ Աննայի ասել եմ հետևյալ խոսքեր, և ուզում եմ, որ ամեն մարդու մոտ դա մտածումի առարկա դառնա։ Երկու իմաստով, առաջինը, որ այս շարժումը, ինչքան էլ մարդիկ ուզենան ասել մարումը, մարելը կամ ինչ է եղել, չգիտեմ, իրենք գիտեն, որ ուրիշ բանի մասին է շարժումը, ոչ մեկի իմացածի մասին չի, հավատացեք, սա չարի դեմ պայքարի մասին է, և քանի դեռ բարին կա, որ դուք մարունավորում եք, միշտ է շարժումն ու պայքարը լինելու է, որովհետև չարը չի կարող, ձեր երկնա, չէ, անարմատ է չարը, անարմատ։ Եվ այդ խորհրդանշականը, որ Սյունիքի մասին է հենց որ անարմատը, բայց մեր կյանքում էլ այդպես պետք է լինի, այդ չարը եկել նստել է մեր մաքուր զուլալ աղբյուրին, և մենք պետք է չարիքը վերացնենք, շարժումից առաջ, պայքարից առաջ, իմ շատ մտերիմ մարդիկ են մոտեցել, ասել են, որ շատ-շատ մտերիմ, իրենց ասելով բարի տրամադրությամբ ես էլ այդպես ընդունել եմ, որ ինչ պայքարի մասնախոսքը, ոչ բան չկա, ժողովուրդը չես տեսնում ինչ վիճակում է, եվ այլ են, եվ այլ են, ինչ-որ դուք գիտեք, կամ լսել եք, ոչ թե գիտեք։ Ես հետևյալն եմ ասել եմ, կապ չունի, թե ով կլինի, ով չլինի, բացարձակ կապ չունի, սա իմ անձնական թեմանը, սա իմ անձնական հարցնը, և յուրաքանչյուրն էլ պետք է այդպես մտածի, այդպես վերցնի իր վրա, որ սա հենց իր անձնականն է, անկախ նրանց 5 օք ենք, 1 օք ենք, 100 000 ենք, թե 1 միլիոն ենք, կապ չունի, մեր անձնականն է սա, որովհետև յուրաքանչյուրս մտածում ենք այդ չարիքի մասին, ստի մասին, մեր երկրի քայքայման մասին, դուք եք զգում ձեր մաշկի վրա, հենց առաջինը, բայց դա ձերը չի միայն, ձերը չի միայն, յուրաքանչյուրիս է պատկանում։